Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվին Սրբո ամեն։ Ուստի ամրացրեք ձեր թուլացած ձեռքերը եւ կտոտած ծնկները, քայլեցեք ուղիղ արահետներով, որպիսի նա ով կաղ է չգլորվի, այլ հակառակը բժշկվի։ Եվ երկրորդ հատվածը Պողոս Արաքյալի, ասում է նայեք հանկարծ չլինեք պիղծ եւ պոռնիկ ինչպես Եսավը, որ մի աման կերակրի համար իր անդրանիկությունը վաճառեց, թեև հետո ապաշխարությամբ ուզեց վերականգնել, չկարողացավ հակառակ նրան, որ բազում արտասունք թափեց։ Նոր տարվա առաջին օրն է, սիրելիներ, եւ կարծես թե Աստված այս պատգամը դրած է մարդու համար, որպիսի մարդը 365 օրերի մեջ մտածի, թե ինչ կոչում ունի ինքը այս աշխարհի մեջ։ Տեսեք, երկու կարևոր պատգամ է, մեկը, որ մեր թուլացած ձեռքերը, որ Աստծուն չեն բարձրացնում փառաբանելու, գովերքելու, շնորհակալ լինելու, այլ հատկապես մեղքի համար ենք օգտագործում, մեր կտոցած ծնկները, որ ամեն ինչ առած ծնկ են իջնում, բայց ոչ Տիրոջ առջև նյութի, պաշտոնի, իշխանության, իր նման մարդու առջև ծնկի է իջնում, խոնարհվում, բայց զլանում է Տիրոջ առջև, կաղություն ունի, հոգևոր անդամալուծություն ունի, չի մտածում այդ բժշկության մասին, այլ հակառակ ամեն անգամ ավելիով է գլորվում։ Եվ երկրորդ օրինակ ասում է Հեսաբի պես չլինեք, ով պիղծ էր եւ պոռնիկ, ով մի աման կերակրի պատճառով իր անդրանիկությունը վաճառեց, ինչպես մենք այսօր շատերս մի փոքրիկ շայի համար մեր հոգիներն ենք վաճառում։ Հետո զղջում ենք, լաց ենք լինում, բայց զրկված ենք մնում այլևս Աստծո օրհնություններից։ Եվ այսօրվա Հիսուսի խոսքը Ղուկասի ավետարանի մեջ ասում է. զգույշ եղեք դպիներից, փարիսեցիներից, նրանց կեղծավորությունից, ովքեր երկար աղոթքներ են անում, սիրում են ճաշերի ընթրիքների ժամանակ կարևոր աթոռներին բազմել, այրիների ունեցվածքն են գողանում եւ դրանով թվում է թե իրենք արդար ու ազնիվ են։ Ուրեմն ինչ է նպատակը մարդու այս աշխարհի մեջ, իր առջև բացվող, որ մշուշի պես է չգիտենք 365 օրերի մեջ ինչ է մեզ սպասում, ինչպես որ դեմքը ծածկված կնոջը չգիտենք այդ հագուստի տակում ով է թաքնված, ինչ կա այնտեղ, ինչ մտածում կա, ինչ խորհուրդ կա, այնպես էլ չգիտենք գալիքի բարակույրի հետևում ինչ կա, ինչ պիտի բերի կյանքը մեզ, մեր մեղքերը, մեր չարությունը, մեր ատելությունը, բամբասանքը, սուտը, ինչ աբեր կբերեն մեր կյանքի մեջ։ Դրա համար ասում է, ուստի ձեր ձեռքերը թուլացած վեր բարձրացրեք։ Տեսեք սիրելիներ, մենք ամեն անգամ մեղաների մեջ ասում ենք, մեղա ձեռքերիս, գողությամբ, ագահությամբ, զրկելով, սպանելով եւ գարշելի գործեր կատարելով։ Ուրեմն այսքան մեղք 5 մատիչապ ձեռքը կարող է մեղք գործել, հարվածել, գողանալ, սպանել եւ գարշելի գործեր կատարել։ Բայց այս ձեռքերը տրված են սրբությամբ ծառայեցնելու յուրաքանչյուր մարդուն։ Ինչպես Եզնիկ Կողբացին է ասում, լավ է, որ մենք մեր ձեռքերը վեր ենք բարձրացնում Աստծուն փառաբանելու համար, բայց ավելի լավ որ այս ձեռքերը նաև մարդուն օգնելու համար ենք ծառայեցնում։ Այս ձեռքերը նաև մկրտության ժամանակ, երբ որ օծվում է, նպատակը մեկն է, որպեսզի այս ձեռքերը սրբությամբ ծառայեն Տիրոջը, բարիք գործեն եւ այս ձեռքերը երբևէ չարիքի պատճառ չդառնան։ Ուրեմն այսօրվա մարդկությունը եւ բոլոր ժամանակներում, անցյալում, թե այսօր, թե գալիքի մեջ, մարդը մի սովոր իր ձեռքը մեղքին մեկնել, ինչպես մեր նախահայր Ադամ իր ձեռքը մեկնեց, պատուղը քաղեց, կյանքի փոխարեն մահ ժառանգեց եւ լսեց Աստծո հրամանը, որ հողիր ու հող պիտի դառնաս։ Հիմա այսօր Տերը մեզ ուզում է կյանք տա, այդ հողից նորից կյանք տա։ Մեղքի ճահճից, մեղքի անդունդից մեզ կանչում է, ասում է, ձեռքերդ վեր բարձրացրա, մի վախեցրա, մի թուլացրա քո ձեռքերը, այլ հակառակը աղոթքով, սրբությամբ ամբրապնդիր, երբ որ այդ ձեռքերը վեր բարձրացնես Տիրոջը փառաբանելու, քո ձեռքերն էլ քեզ կբարձրացնեն, որտեղ Տիրոջ ձեռքը պիտի բռնես եւ Տերը քեզ վեր պիտի բարձրացնի։ Երկրորդ մեր կթոթած ծնկները, սիրելիներ։ Մենք ամեն ինչ արժև այսօր պատրաստ ենք խոնարհվելու, ծնկի իջնելու եւ մեզ այդպես էլ սովորեցնում են կյանք, այդպես ստիպում են, որ եթե ուզում ես ինչ որ որոշակի հաջողության հասնել, պիտի ծնկես որևէ մեկի առջև։ Բայց այն մարդը, ով Աստծո առջև ծնկել սովորեց, ով Աստծո առջև ծնկեց, նա երբեք մարդու եւ հատկապես
մեղքի առջև չի ծնկի։ Ինչքան էլ մեղքը փորձի այդ մարդուն նվաստացնել, ճնշել, ոչնչացնել, ինքը միշտ հաղթանակած դուրս պիտի գա։ Եվ տեսեք, ասում է, ովքեր կաղ են, չգլորվեն, այսինքն երբ որ դու քո ձեռքերն ամրացնես, դու Տիրոջ առջև ծնկի իջնես, դու չես գլորվի, հակառակը կբժշկվես։ Մենք այսօր բժշկի մոտ ենք գնում, մեր մարդկային տկարությունները բժշկելու, մոռանալով որ բժիշկների բժիշկը Աստվածն է, Տերն է այդ ամենը պարգևողը։ Դու գումարով կարող ես թանկարժեք դեղորայքը գնել, բայց ոչ երբեք քո առողջությունը։ Դու կարող ես քո իշխանությունը գնել, բայց ոչ երբեք քո պատիվը եւ մարդկանց ունեցած սերն ու հարգանքով հանդեպ։ Դու կարող ես կին կամ ամուսին ունենալ, բայց ընտանեկան ջերմություն ու երջանկություն չունենալ, որովհետեւ այդ ամենը գալիս է մեր հոգևոր կաղությունից, որովհետև մեր հոգու մեջ կաղ կա, մեր հոգու մեջ ցուրտ կա, եւ ինչպես երեք ասացի, երբ որ ձեր սրտի մեջ տաճար չկա, որ տաճարում էլ ուզում ես եղիր, քո սիրտը չես գտնելու այնտեղ, որովհետև քո սրտի մեջ բնակվողը Հիսուս ինքը չպիտի լինի։ Եվ վերջապես այսօր մարդկության իրական պատկերը Եսավի օրինակով, պիղծ եւ պոռնիկ։ Պիղծ, որովհետև սիրում է մեղքը, պոռնիկ, որովհետև վաճառում է ցանկացած մեկին, եթե նա իր անդրանիկությունը, ավակությունը վաճառեց, մենք մեր հոգին ենք վաճառում այս աշխարհին։ Մեր հոգին տալիս ենք սատանան, ասում ենք՝ «Ար, մեզ ինչ որ պետք է տուր այս աշխարհի պետքերի համար»։ Եվ Հիսուս ասում է, նրանց մխիթարություն հենց այս աշխարհի մեջ եղածն է, որով իրենք մխիթարվում են։ Մեր կոչումն է վերականգնել մեր անդրանիկությունը, որ մեղքի պատճառով կորցրեցինք, ստրկացանք, մեղքին ծառադարձանք, սատանայի գերության մեջ հայտնվեցինք, ինչպես ամեն անգամ պատարագի ժամին շրջում է քանան, ասում է խաղաղություն մեր գերված եղբայրներին ու քույրերին, գնաց հոգևոր գերությանը ազատություն թող լինի։ Հիսուս եկավ այս ազատության համար, որպեսզի մարդը ինքը հասկանա, որ ինչ որ գնես այս աշխարհի մեջ, ինչ որ վաճառես, առնես շատ կամ քիչ, մի օր պիտի թողնես ու հեռանաս։ Ինչի համար որ դու քո ամբողջ կյանքը աշխատում ես, տկնում ես, տառապում ես, մտահոգվում ես, վախենում ես, այս ամենը քեզ մի օր պետք չի գալու։ Ամբողջը պատրաստ ես զիջելու, անգամ ավելին տալու, որպեսզի քո հոգևոր մխիթարությունը գտնես։ Եվ ինչպես Եսավի օրինակն է ասում, հետո ուզեցավ վերականգնել ապաշխարությամբ, թեև շատ արցունքներ թափեց, բայց Աստծո շնորհներից զրկվեց։ Մարդը, ով դավաճանում է Տիրոջը, ով ուրանում է իր կոչումը, իր սկզբունքները, իր արդար ճանապարհը ուղիղ արահետով չի գնում, նա պիտի մոլորվի։ Այդ ուղիղ արահետը Հիսուս Քրիստոսի բացած ճանապարհն է, որ ասաց. «Ես եմ ճանապարհը, կյանքը եւ ճշմարտությունը»։ Մեր առջև ամեն օր ճանապարհներ կան։ Մենք գիտենք, որ կետից որ կետը պիտի գնանք, որ մեր նպատակին հասնենք։ Հոգևոր կյանքի մեջ խառնաշփոթ է, բազում կեղծ ճանապարհներ կան, ավելի գեղեցիկ, ավելի լայն, ավելի փառավոր, ավելի հարազատ մեր մարմնավոր եւ մտավոր տկարություններին համապատասխան։ Բայց մարդը այնքան իմաստություն պետք է գտնի, որ կարողանա ճշմարիտ ոչ թե ճանապարհը, արահետը գտնի, այն նեղ ճանապարհը գտնի, որ Հիսուսի մոտ է տանում, թեև դժվարություններով, նեղություններով, փորձություններով, բայց վերջակետը երջանկություն է պարգևում մարդուն։ Ինչպես որ մարդը նավաստին, որ ծով է դուրս գալիս, եւ ինքը նախապես իր պաշարը չունենա իր հետ, ինքը չկողմնորոշվի այն կողմնացույցով, որ կողմ է գնում, որ հասնի իր նավահանգիստը, այնպես էլ մարդը, մինչև հոգևոր իր պաշարը չունենա, Սուրբ Գիրք ընթերցած չլինի, աղոթքի կյանք չապրի, Քրիստոսի կենարար մարմին ու այրունը չճաշակի, ինքը պիտի մոլորվի բաց ծովի մեջ։ Այս աշխարհն էլ մեղքի ծովն է։ Մենք ամեն օր մտնում ենք այդ մեղքի ծովի մեջ։ Մենք ամեն օր այդ ծովի մեջով լողում ենք։ Երբեմն հարվածում ենք ժայռերին, երբեմն փոթորիկների, երբեմն քամիների, երբեմն այնպիսի ափերում ենք հայտնվում, որտեղ մոլորությունն է, մեղքն է, կործանումն է, բայց երբ որ դու Հիսուսի հայացքն ես փնտրում եւ այն նեղ արահետն ես փնտրում, Հիսուս քեզ անպայման տանում է այդ ճանապարհով։ Եվ այսօրվա օրինակը նաեւ կնոջ օրինակը, երբ որ աղքատկինը 2 լումա գցեց գանձանակի մեջ, սիրելիներ։ Գիտեք, հրեական Երուսաղեմի տաճարի մեջ կար 13 գանձանակներ, 7-ը տաճարի համար էր, 6-ը քահանաների, եկեղեցու պետքերի եւ աղքատների համար։ Այս այրիկինը ինքը տարավ իր ամբողջ ունեցվածքը, ինչ որ ուներ, իր մեկ օրվա հացը գցեց այդ գանձանակի մեջ։ Ինչու, որովհետև ինքը որպես աղքատ այդ գանձանակից կերակրվում էր։ Եվ ինքն էլ իր ունեցածը գցեց այնտեղ, որ ինից ավելի վատ մեկը կարողանա կերակրվել։ Ուրեմն ինչ է սա սովորեցնում մարդուն,
որ դու այս աշխարհի մեջ միշտ քո բաժինը պիտի ունենաս մի կողմ դրած, որ պիտի տաս աղքատին ու կարիքավորին։ Կարևոր չէ ինչքան կտակ, չափը Աստված երբեք չի գնահատում։ Գնահատում է թե մենք ինչքան սեր ենք դնում այդ արածի մեջ եւ ինչ սիրով ենք անում այդ ամենը։ Երբ որ դու սիրով ես անում, Տերը քեզ գովում է։ Այդ օրը հազարավոր մարդիկ անցան։ Հիսուս հատկապես իր առաքյալներին բերեց ուշադրություն դարձրեց այդ կնոջ վրա, ցույց տալու, որ հանկարծ դուք էլ հարուստների ու պաշտոնների հետևից չգնաք ու չգովերքեք, դրանք են հետո ձեզ քարշ տալու դատարաններ, այլ տեսեք մարդուն, ով անգամ իր ամբողջ չքավորության մեջ իր ունեցածը գցեց այդտեղ, իսկ մյուսները իրենց ավելցուկն էին գցում։ Օրինակը բերեց փարիսեցիների, դպիրների, ասում են նրանց պես կեղծավորաբար ձեր աղոթները չերկարացնեք։ Հիմա շատերը կմտածեն, որ Հիսուս դեմ է երկարաղոթքին։ Հիսուս դեմ չէ երկարաղոթքին, հակառակը շատ է որ մենք իր հետ երկար խոսենք, սիրելիներ։ Հիսուս դեմ է, երբ որ այդ աղոթքը ցուցադրական է, ուրիշների համար է, որ ուրիշները տեսնեն, որ մենք աղոթում ենք։ Շատ հաճախ մենք էլ երբ որ մեր կողքը մարդիկ կան, մենք գլուխներս կախում ենք, մեզ թվում է թե մենք խոնարհաբար, խոր աղոթքի մեջ ենք, բայց ուզում ենք որ մարդիկ տեսնեն, որ մենք այդպեսին ենք, բայց իրականում մենք այդպես չենք ուզում ապրել։ Մեզ մարդիկ այդպես ուզում են տեսնել, մենք այդպես դառնում ենք։ Մենք մարդկանց ուզում ենք ցույց տալ, որ մենք ձեր պատկերացրած, ձեր երազած մարդ ենք, որպեսզի մենք գովասանք ստանանք։ Մեզ փառավորեն եւ մենք էլ դրա մեջ փառավորվենք ու կորստյան մատնվենք։ Եվ այս օրի խորհրդի մեջ, այս տարվա առաջին օրվա մեջ սիրելիներ, նպատակը մեկն է, որ կեղծավորությունը հանենք մեր վրայից։ Մենք բոլորին կարող ենք խաբել, մենք բոլորին կարող ենք սիրաշահել, մենք բոլորին կարող ենք ամեն ինչ կերպ համոզել, որ մեզանից լավ մարդ չկա։ Մենք առաքինի ենք, սուրբ ենք, բայց այն մարդը, ով ամենտեղ կարող է խոսել ուրիշի մեղքերի մասին, բայց իր մեղքերի մասին, ուրեմն այդ մարդը կեղծավոր մարդ է այս աշխարհի մեջ։ Այն մարդը, որ կարող է միշտ ուրիշների մեղքերը տեսնել, քննադատել, բայց իր կյանքում փոփոխություն չունենալ, այդ մարդը կեղծավոր մարդ է։ Այն մարդը, ով պատրաստ է այս աշխարհի մեջ հայտնի լինելու, բարձրանալու համար, զիջել իր պատիվը, իր կոչում, իր աստվածային շնորհները, այս մարդը կեղծավոր մարդ է։ Այն մարդը, ով շուրթերով է հավատում Քրիստոսին, բայց սրտով շատ հեռու է նրանից, նա չի ճաշակել Քրիստոսի սեր իրականում, եւ այդ սիրուց ինքը չի ջերմացել, չի տաքացել, ինքը այդ սիրուց ուրիշին չի ջերմացրել, ինքը կեղծավոր մարդ է այս աշխարհի մեջ։ Ինքը մեն օգտագործել է Քրիստոսի անունը, վերցրել է Քրիստոսի անունը իր վրա, բայց ինքը շատ հեռու եղել Քրիստոսից։ Ինչպես մենք շատ հաճախ մարդկանց մասին խոսում ենք, երբեմն նրանց հետ շփված չլինելով, մեկ բառ փոխանակած չլինելով, մենք կարծիք ենք հայտնում նրա շարժուձևի նիստուկացի կամ նրա խոսքից, բայց գուցե այդ մարդու հետ խոսես, այլ բան ճանաչես, այլ բան իմանաս, նոր քո կարծիքը հայտնես։ Դրա համար սիրելիներ, թեև կեղծավորները շատ էին Հիսուսի ժամանակ, բայց միշտ Հիսուսին ասում են. Տեր, մենք գիտենք, որ դու անաչառ մարդ ես, մարդկանց մեջ երբեք տարբերություն չես դնում։ Սիրում ես թե մեղավորին, թե արդարին, թե գեղեցիկին, թե տգեղին, թե հիվանդին, թե առողջին, բոլորին հավասարապես ես մոտենում, որովհետև իրական սիրող սիրտ ունես յուրաքանչյուր մարդու համար։ Եվ այսօր այս խորհրդի մեջ սիրելիներ, թող Տերը օրհնի մեզ իր խաղաղության մեջ պահի, որպեսզի գալող 365 օրերը, որ նորից եմ ասում, չենք իմանում ինչ կբերի մեզ, մենք մեզ չկորցնենք, մենք մեր պատիվը, մեր շնորհը, մեր անունը, մեր ինքնությունը երբևէ չկորցնենք։ Նախ ինքներս մեզ չդավաճանենք, հանկարծ ինչ որ մեզ կառաջարկեն մի փոր հացի համար սուտ չխոսենք, չխաբենք, մի փոքրիկ պաշտոնի համար մեր ընկերոջը ում հետ որ հաց ենք կերել, երբևէ չդավաճանենք, չթքենք այն ափսեի մեջ, որ սիրով դրված եղել մեր առջև։ Մեկի տանը որ հաց կուտենք, հետո դուրս գալուց հետո այդ տան հացը չքննարկենք, այդ հացի գույնը մեր քննարկման թեման չդառնա, այլ գոհանանք այն ամենի համար, որ Աստված տվել է, տալիս է եւ պիտի տա հավիտենության մեջ եւ այս աշխարհի մեջ։ Թող Տիրոջ սերը, շնորհը, խաղաղությունը եւ Սուրբ Հոգու հաղորդություն ամենքիս հետ լինի այժմ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։